տուփերն են, որոնք խաղարկելու ենք։ Ողջույն, մենք Pan Family-ն ենք։ Մենք իրականացնում ենք առաքում Չինաստանից ու Դուբայից դեպի Հայաստան։ Եվ այսօր որոշել ենք հավես խաղ անցկացնել դրսում ու անցորդներին նվիրել մեր բոքսերը խաղի արդյունքում։ Այս տուփը կշռում է 600 գրամ։ Տեսնենք ով կկռահի։ Բարև ձեզ։ Մենք ուզում ենք ձեզ առաջարկել, որպեսզի դուք կռահեք տուփի պարունակության քաշը, տուփի հետ միասին, եւ նվիրենք այն, ինչ որ ներսում է, եթե իհարկե ճիշտ պատասխանեք։ Համաձայն եք։ Ինչքան է կշիռը։ Այո։ 400 գրամ։ Մոտ եք, բայց մի քիչ բարձր։ Քան։ 600։ Ճիշտ է։ Եվ այս ականջակալները նվիրեմ ձեզ։ Բարև ձեզ։ Ոչինչ, ձեր հանգիստը խանգարեմ, բայց լավ բանի համար եմ եկել։ Եկել եմ ձեզ մի հատ հավես բան առաջարկեմ, որ գուշակեք, հա, այս տուփը ինչ քաշի է, ու ձեզ նվիրենք այս տուփի պարունակությունը։ 350, հա։ Չէ, բայց ես շատ էի ուզում ձեզ նվիրեին։ Հա, բայց մի կիլոգրամից ավել դժվար լինի։ Իսկան ավել է։ Կիլո 100 գրամ։ Այո, դուք ճիշտ եք։ Լավ, շատ շնորհակալություն։ Լավ մտածեք։ Թող լինի 860 գրամ։ 920, 950 կտայի։ Կիլո 100 էր իրականում, բայց ահա մեջը գրած է, չեմ հորինում։ Բարև ձեզ։ Եկել եմ ձեզ մի հատ հավես բան առաջարկեմ, որ գուշակեք այս տուփի պարունակությունը ինչ քաշի է, եւ եթե ճիշտ գուշակեք, տուփով ամեն ինչով պարունակության հետ միասին կնվիրենք ձեզ։ 300 գրամ։ Անդե։ Կներեք։ Կարևորը անկեղծություն։ Հա։ Մեջը լավ բան է։ Ինձ թվում է տենց մի կիլոգրամ, հա։ Կարող է տենց 700 գրամ։ Արդար չի, ինքն է գուշակել, ժողովուրդ ջան։ Եկեք քաշենք։ Շնորհավոր։ Մերսի շատ։